Առավոտը բարի էր Ազգային ժողովում։ Նստաշրջանի հերթական նիստի մեկնարկին Արծվիկ Մինասյանը դատախազության իր վերաբերյալ ներկայացված միջնորդությունը շուտափույթ ընթացք տալու խնդրանք ուներ, իսկ իր հարցը օրակարգի վերջում էր ներառված։ Պատգամավորը նշեց, որ հանրությունը, մեջբերում եմ, այս ապօրինությունը պետք է շուտ տեսնի։ Ալեն Սիմոնյանը արձագանքեց։ Ունեք խորհրդում տեղ։ Այդ խորհրդի նիստերին չեք մասնակցում։ Եկեք եւ ձեր կարծիքը, երբ որ վատառողջ չի, երբ որ այդ հարցը լինում է, եկեք խորհրդի նիստի ժամանակ ձեր կարծիքը ասեք։ Դուք խորհրդի նիստին չեք գալիս, արդեն որերորդ տարին է, գալիս եք 1000-ից 1, կարամ ասեմ, որ դեպքերում եք գալիս, բայց կարծում եմ դուք էլ չեք ուզենա, որ բարձր ասեմ, որ դեպքերում եք գալիս։ Եւ հիմա բողոքում եւ նեղսրտում եք դրանից, որ մենք օրակարգը սենց ենք դասավորել, նենց չենք դասավորել։ Կարծում եմ առնվազն լուրջ չի, պարոն Մինասյան։ Ես պետք չի հորդորել, դուք ընդ տեղ ունեք, եկեք ձայն վերցրեք, ասեք մենք առաջարկում ենք էս ինչ բանը,